Աշտարակ քաղաքի բակերում աղբակույտերն արդեն դիզայներական լուծումներ են հիշեցնում։ Տպավորություն է, որ յուրաքանչյուր բակում պարտադիր պայման է աղբակոյացությունը։ Շատ վատ է վիճակը։ Եկեղեցու մոտ ես գնում, եկեղեցին գնալու ժողովուրդը սաղ դժգոհում են, որ սաղ Սիբիլա լցրած եկեղեցու ճանապարհը մանավան չի կարելի։ Աշտարակցիները պատմում են, որ տևական ժամանակ է չեն կարողանում ազատվել հավաքված աղբից։ Քաղաքապետարանում խնդրին տեղյակ էին, ավելին այն հասցրել է խառնաշփոթ առաջացնել։ Կոմունալ ծառայության պետը տեղում չէր, պարզվում է օրեր առաջ է ազատվել աշխատանքից։ Նրա հետ միասին ազատվել են նաև մաքրման աշխատանքներ իրականացնող անձնակազմից մի քանիսը։ Ցավոք սրտի քաղաքում ստեղծվել է ծայրահեղ լարված իրավիճակ աղբի հավաքման գործընթացների մասով։ Այս պահին լրացուցիչ ուժեր են ներգրաված, որպեսզի ես իրավիճակից դուրս գան, գումարած նաև և սոցիալական ցանցերով, և զբաղվածության կենտրոնով, և մեր կայքի միջոցով մենք փնտրում ենք աշխատողներ, մասնավորապես վարորդներ, բանվորներ և հավաքարարներ, որպեսզի լրացնենք թափուր հաստիքային միավորները։ Քաղաքապետարանում կենտրոնացրել են ջանքերը թափուր տեղերը համալրելու համար։ Այն, որ խնդիրը հրատապ լուծում է պահանջում, տեսանելի է անզեն աչքով, ամենևին էլ անհրաժեշտ չէ մասնագիտական եզրակացություն։ Աղբն արդեն լցվում է բնակարանները։ Բնակիչները պատմում են, որ քաղաքում երբևէ չի եղել նման խնդիր, սակայն նշում են, որ պայմանավորված վերջին իրադարձություններով իրենք են տուժում, այսպես ասած կրակն են ընկել։ Քաղաքապետարանում խոստացան ամեն բան կարգավորել։ Նորմալ չեն աշխատում իրանք, զիբիլները նորմալ չեն հավաքում, որ կողմը նայում է զիբիլա։ Մենք ներգրավել ենք 2-3 մեկը լրացուցիչ մեքենաներ իրենց վարորդներով տարբեր կազմակերպություններից, որոնք իրականացնում են, այս պահին նրանց միջոցով իրականացում աղբի հավաքումը։ Գումարած արդեն 1-2 վարորդ ցանկություն են հայտնել այս պահին փաստաթղթային ձևակերպումներ են գնում, վաղվանից նրանք էլ կանցնեն աշխատանքի, 2-3 օրից քաղաքում լրի վաղպահանության վիճակը կարգավորվի։ Անիո Հանյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։